Եթե այսօր ցեզի հարցնելու լայի, ինչպես կրնակ երկու ընտանիքներ փախտadel, ինձ պիտի ասեիք, շատ թյուրին է, աս ընտանիքը հասակավոր է, աս ընտանիքը մյուզիկալ է, աս ընտանիքը թուխ է, աս ընտանիքը բոզիգ է, այս տեսակ տարբերություններով պիտի կրնայինք զանազանել տարբեր ընտանիքներ։ Եվ այսօր իմ նույնս որ ընդրած եմ, պիտի խոսենք Աստուծո զավակներուն դարբերության մասին, թե ինչպես իրենք կդարբերին ոչ Աստուծո զավակներեն եւ ինչպես պետք է դարբերին։ Եվ կարևոր է որ մենք դարբերություն ունենանք ոչ Աստուծո զավակներեն։ Երեք հայրեր, որոնք հիվանդանոցի մեջը ծննդաբերության սպասման սենյակի մեջ կսպասեին, շատ նර්վս էին եւ իրար գանցնեին, կսպասեին, որ իրենց դիգիները ինչ զավակ պիտի ունենային։ Եվ քիչ մչանցած առաջին նրսը դուրս ելավ եւ առաջին հորը ասավ, որ գիտես ինչ ասավ, twins ունեցար, զույգեր ունեցար։ Եվ այս մարդը հայրը գուրախանա գսե, ինչ զուգատիպություն գսե, ես Minnesota Twins-ին գխաղամ, և twins ունեցա, զույգ ունեցա։ Մի քանի վարգյան մեջ ուրիշ նրս մգել է, և գսե երկրորդ հորը, որ գիտես գսե, triplets ունեցար, 3 զավակներ։ Եվ անալ գուրախանա գսե, ինչ հրաշալի գսե, ես 3M-ին աշխատիմ։ Եվ հազիվ այդպես գսե, երրորդ հայրը իր նստած դեղեն քեդին գինա։ Եվ գվազեն քովը իրեն վեր գվերցնեն, գսեն, ինչ եղավ, օքեյ ես, ամեն բան լավ է։ Երրորդ հայրը գսե, օքեյ եմ գսե, բայց ես 7-up-ին աշխատիմ։ Քանի զավակներ որ ունենանք, մենք հայրերս գհբարդանանք մեր զավակներով, ուրախ ենք մեր զավակներով, գքնադենք անոնց, և երբ որ մեկը մեզի հարցնե, որ մեկը քու զավակդ է, գսենք այս մեկը իմ զավակս է։ Եվ ասիկա շատ հստակ կլա, մանավանդ երբ որ բզդիկը նոր գծնանի, գսեն իրեն ինչ ունեցար, ինչ զավակ ունեցար, գսե դղա զավակ ունեցար, որ մեկն է, աս մեկը գսե, Եվ գարցդեն, աս է կարևոր հարցումը, որուն գնմանի, և եթե ասեն բաբային գնմանի, բաբան օթերը գծատկի, և որ մամային գնմանի, մաման օթերը գծատկի, ուրեմն գսիրենք, գուզենք, որ մեր զավակները լավըլան, մեզի նմանին և ուրախություն գուդա մեզի և գհբարդանանք իրենց մեզի նմանությունով։ Եվ անոնք, որ Աստուծո ընտանիքին մեջ ծնած են, հայր Աստվածալ գհաջի անոնց իր ընտանիքի մեջ ծնելովը, նամանավանդ, երբ որ այս իր զավակները հոգևորապես գաջին գմեծնան և օրեոր գսկսին ավելի Աստուծո հատկանիշները իրենց վրա ունենալ։ Այսօրվա համարը, որ ընդրած եմ, առաջին Հովհաննու 3:1-3-ն է, 1 John 3 verses 1-3, որ գսե, Դեսեք թե հայրը ինչպիսի սեր շնորհեց մեզի, որբեսի մենք Աստուծո զավակներ գոչվենք, ուստի աշխարհը չի ճանչնար մեզ, որովհետև չճանչավ զինք։ Սիրելիներ, հիմա մենք Աստուծո զավակներն ենք, եւ դա գավին բացահայտ չէ, թե ինչ պիտի ըլլանք, բայց գիտենք թե երբ ինք երևնա իրեն պես պիտի ըլլանք, որովհետև պիտի տեսնենք զինք, ինչպես որ է, ով որ այս հույս ունի անոր վրա կմակրակորձե ինքսինք, ինչպես ան մակուր է։ Հոստեղը երկու կարևոր դարբերություններ Հովհաննես Արաքյալը մեր առջև գտնե, որ Աստուծո զավակները պետք է ունենան աշխարհիկ մարդոց մե։ Առաջին համարի մեջը մեզի գստականա թե Աստուծո զավակները իրենք, երբ որ Աստուծո զավակ գթարնան, իրենց անձնավորությունը
եւ սովորությունները կսկսին փոխվել։ Their personalities and their practices change. Եվ ասիգա մեզի ավելի կստագանա, երբ որ բարերուն սկսենք նայել եւ տեսնել այնտեղը ինչ կբադահի թե ինչու համար երբ որ մեկ Աստծո զավակը գտարնա իր անձնավորությունը եւ իր սովորությունները կփոխվին։ Առաջին պատճառը ինչու համար կփոխվին այն է որ Աստծո սերը, ինչպես կսե, ինչպիսի սեր շնորհեց Աստված։ Աստծո սիրուն պատճառով այն Աստծո զավակը կսկսի փոխվել։ Աստված իր հոգալովը իր զավակներուն այնքան կսիրեր, որ իրենց իր ընտանիքի մեջ քաշեց։ Ան որ վերստին ծնունդ կունենա, Աստված կփերը անոր իր ընտանիքին մեջը։ Հիսուս Քրիստոսի խաչին վրա դարած չարչարանքին համար Աստված իր որդին կսիրեր եւ Աստված նաեւ մեզի կսիրեր եւ անոնք որ Հիսուս Քրիստոսի հավատան եւ մեղքերու թողություն ստանան Աստված անոնց գարդոնե եւ ներս կփերը իր ընտանիքեն ներս անոնց որդեգրելով եւ այս որդեգրության մեջ մենք հայր մգունենանք երկնավոր հայր մգունենանք եւ երբ որ հիշենք մեր անցյալը մեր մեղսալիչ վիճակը մեր միշտ թշկողությունը ըմպոստությունը Աստծո առջև եւ այդ փոլորի մեջ Աստված ինչպես մեզի սիրեց եւ իրեն քաշեց եւ իր ընտանիքի մաս տարավ չենք կրնար նույնպես մնալ այդ սիրուն փոխարեն մենք կսկսենք փոխել մեր վարվելագերբը եւ մեր անձնավորությունը իրեն մեր հայրը ունենալու համար։ Երկրորդ պատճառը որ կփոխվենք այս է որ գսե որբեսի մենք Աստուծո զավակներ գոչվենք։ Այդ գոչումի մեջն է որ մեզի կպատճառե որ մենք փոխենք մեր ընթացքը։ Երբ որ գոչե գսե այս բառը գաբ ունի փամը ըլալու հետ։ Մենք Աստուծո զավակներ դարձանք։ Առաջ որպեր էինք, դուրսն էինք, բայց Աստված որդեգրեց մեզի եւ իրեն թակավորության իրավունքները մեզի տվավ։ Ստացանք առանձնաշնորհումներ, որ առաջ չունեինք եւ հիմա քանի որ Աստված մեր Աստված եղավ, զինք գրնանք հայր գոչել։ Ռոմայացիս 8:15 կսե հաբաստացանք որդեգրության հոգին, որում միջոցով գոչենք ապա հայր։ Եվ երկրորդ Կորինթացիս 6:18 կսե ու ես պիտի ընդունիմ ցեզ, ես հայր պիտի լամ ցեզի ու դուք իմ որդիներս ու աղջիկներս պիտի լաք կսե ամենագալ Տերը։ Երբ որ մենք Քրիստոսի ինքնությունը մեր վրա գտնենք, Քրիստոսը իբր մեր Տեր եւ Փրկիչ ստանալով, մենք կդառնանք Աստուծո զավակներ։ Եվ այդ Աստուծո զավակ գլալը մեզի գստիպե որ Աստուծո պատվիրաններուն հետևենք, Աստուծո ուզածին բեսլանք։ Որովհետև մեր հայրը ինքն է մեր գլուխը, մեզի գարավարողը, այլևս մենք իրեն կպատկանենք։ Որդեգրված զավակը այլևս չներ ինչ որ որդեգրվել են առաջ գներ, այլևս այդ նոր դանը գհարմարի, այդ նոր դանը օրենքներուն գեդեվի, այդ նոր դանը ապրելագերբին ինքսինքը գհամագերբե։ Եվ մենք մեր անձերը գրթության եւ ժուժգալության դակ կտնենք, որբեսի ինչ որ ունենք ամենու միջոցով մեր դերը հաջեցնենք։ Եվ երրորդ բանը, որ մեզի գստիպե փոխվելու, անալ աշխարհի մեզի մերժելն է։ Ոստեղ գսե աշխարհը չի ճանչնար մեզ։ Երբ որ մենք գտնունենք Հիսուս իբր մեր Տերը Փրկիչը,
իր սիրուն պատճառով եւ մեզի դրված անունին պատճառով, որ Աստուծո զավակներ գլանք, մենք Աստուծո կմոտենանք, չենք կրնար այլևս հաճույք առնել աշխարհի դվածներեն։ Երբ որ մեկը Աստուծո անուշության համը արած է, չի գնար այլևս աշխարհի հաճույքներեն հաճույք առնել։ Աշխարհի հաճույքները մեկ կողմ գտողենք, գծկենք։ Երբ որ այլևս մենք գտեսնենք, թե մեր դունը փոխվեցավ, մեր ընթացքը փոխվեցավ, եւ մենք այլևս հավիտենականության մեջ մեր հորը ճամփան բռնած ենք։ Բայց չէ քեշսկանք, երբ որ աշխարհը մեզի չհավնիր այլևս, մեզի չջանչնար, աշխարհը չուզեր մեզի, նույն բաներին Հիսուսի անձնավորությունը ադեցին, եւ ինչ բան մեզի գաբահովե թե մեզի պիտի չանարկեն։ Երբ որ մենք աշխարհը գմերջենք սիրելներ, պետք է ակնկալենք, որ աշխարհը մեզի լավ չնայի, լավ չտեսնե, մեզի հագարագի, բայց երբեք չհուսահատենք, որովհետև մենք Աստուծո զավակները կանչված ենք Աստուծո փառք բերելու եւ Աստուծո երբ որ փառք կբերես, չես գնար աշխարհի հաճեցնել, որովհետև աշխարհը Աստուծո հագարակ ուղղությամբ կերտա։ Աստուծո երբ որ հաճեցնենք, մարդոց չենք գնար հաճեցնել։ Հովանու 15:20 եթե աշխարհը գադեցես, գիտեք թե ադեց զիս ցեզ մե առաջ, եթե աշխարհեն եղած ըլայիկ աշխարհը գսիրեր իրենները, բայց քանի որ աշխարհեն չեք, հավա ես ցեզ ընտրեցի աշխարհեն, աշխարհը գադեցես, հիշեցեք այն խոսքը, որսի ցեզի ծարան իր դիրոճմեն չէ, դիրոճմեն մեծ չէ, եթե հալածեցին զիս, պիտի հալածեն նաև ցեզ, եթե բայեցին իմ խոսքս, պիտի բայեն նաև ցերը։ Շատ հստակ է այլևս խոսքը տեսնեք, առաջին ասինք, առաջին դարբերությունը ինչ էր, հիմա գանցնենք երկրորդ դարբերության։ Ինչպես Աստուծո զավակները կդարբերին ոչ Աստուծո զավակներեն իրենց գետրոնացումով։ Աստուծո զավակներուն գետրոնացումը սիրելներ հավդենական բաներուն վրա է եւ ոչ այս աշխարհի վրա։ Երբ որ մեր անձնավորությունները կփոխվին, մեր սովորությունները կփոխվին, մենք կսկսենք փորձել ըլլալ մեր Փրկին Հիսուս Քրիստոսի նման։ Մեր նպատակագետը կփոխվի։ Քրիստոս այլևս մեր մեջ որ կփնագի, մեզի օրեօր ավելի իրեն կնմանցնե։ Մեր դեսանգույնը կփոխվի, our perspective changes։ Մեր մտքերը ավելի հավդենական բաներով կսպաղին։ Եվ այստեղը Հովհաննես Արաքյալ մեզի երկու դարբերություններ կցուցնե, թե ինչպես հավատացյալին գետրոնացումը կփոխվի, ինչ կփորձե Աստուծո փառք բերել իր կյանքով։ Եվ առաջին մասը երրորդ գլխուն երկրորդ համարն է, որ գսե, երբ ինք երևնա իրեն բես պիտի ըլլանք։ Հավատացյալներս գանչված ենք Հիսուսի բես ըլլալու։ Բայց գծավինք, որ որքան կփապակենք, որքան կաշխատենք, այնպես չենք։ Հիսուսի չենք նման իր դագավին։ Կփորձենք, լավակույնից կնենք, բայց ոստեղ գսե, երբ որ ինքը երևնա, իրեն բես պիտի ըլլանք։ Ինչ որ Հիսուս է իր գադարելության մեջ, մենք ալ իրեն բես պիտի ըլլանք։ Մենք չենք հասկնար այդ իրեն բես ըլլալը ինչ է, որովհետև մեր մտքերեն վերը, ինչպես գսե ագան չելսած, փարեր չգան բացադրել, թե ինչպես է երկինքը, նույնպես ալ Հիսուսի գադարելությունը մեր մտքերը չի գնար բարփակել, չի գնար ընդունել։ Եվ adonamar մենք մեր չանկի մեջ կշարունակենք իրեն նմանիլ եւ նույնադեն սպասել, որ այդ օրը երբ որ կա, երբ որ իրեն թեմ արդեմ տեսնենք, անմիջապես պիտի փոխվենք եւ պիտի նմանենք
գադարյալ Հիսուսին։ Եվ ադիգա մեզի ուրախություն գուտա, եւ օրեօր ավելի գոկնե որ մեր անձնավորության մեջ Հիսուսը ավելի երևա։ Եվ երկրորդ գսե ով որ այս հույսը ունի անոր վրա, այսինքն Հիսուսի վրա ով որ այս հույս ունի, այդ անձին փամը գբադահի։ Ինքնաբերաբար ով որ գսպասե Հիսուսին վերաթարցին, հավատքով Աստուծո զավակին վրա դրած է իր գետրոնացումը, ինք իրեն գսե իր մեջը գմակրակորձե ինքսինք, այսինքն սրբության յետևեն գերտա, ներքին մակրակորձությունը գգադարվի, եւ անոր վերստին ծնունդ ունեցած է սիրելներ, այս գադարելության մակրակորձության մեջ կմտնե, որ իր կյանքը օրեօր ավելի իր դիրոջ նմանի։ Եվ այս մակրակորձությունը մեզի համար զենք մնե, որ գրնա ջնշել մարմնին, աչքերուն եւ աշխարհի փապակներուն վրա։ Եթե մենք մեր գետրոնացումը հավդենական բաներու վրա է, պետք է մենք մեզի այս հարցում հարցնենք, երբ որ փամը գնենք։ Եթե այս նեմ, հետո ինչ պիտի լա։ If I do this, what will happen then? Արդյոք այս ըրածս ինձի ավելի Քրիստոսի պիտի նմանցնե։ Արդյոք այս ըրածս հավդենական արդյունք պիտի դա։ Սիրելիներ, մենք, որ Աստուծո զավակներն ենք, հավդենականության համար գաբրինք։ Եվ Քրիստոսի բես ըլլալը մեր նպատակագետը եւ մեր ցկտումը պետք է լա այս աշխարհի մեջ։ Նայեցեք ինչ կսե Փիլիպեցիս 3:10, որբեսի ճանչնամ զինք եւ իր հարության զորությունը ու հաղորդագից ըլլամ այն չարչարանքներուն գերբարանագից դառնալով իր մահվան, որբեսի ճանչնամ զինք։ Ինչս է ճանչնամ։ Այս ճանչնամ բառը այստեղը գաբ ունի փորձառության հետ։ Փորձառություն ունենալ Հիսուսի հետ, հարաբերությունը մշակել, Հիսուսի հետ ամեն օր քալել, ամեն օր անոր մդիգներ, ամեն օր անոր ոտքերուն կով նստիլ եւ անգես սորվիլ։ Եվ ասիգա մենք կրնանք ունենալ այս փորձառությունը, երբ որ ամեն օր սուրբ գրային սկզբունքներուն վրա կքալենք եւ գաբրինք։ Երբ որ մենք կսենք հույս ունենք Հիսուսի վրա, այս հույսը մեզի զորություն կուտա, որ չթուլնանք, որտեղ հույսը մեզի կուտա փամը, որուն մենք կրնանք սպասել, ցկտիլ եւ նայել։ Մեզի փամը գտնե մեր արջևը, որովհետեւ շատ նեղություններ պիտի լան, Աստծո խոսքը գսե, պիտի հալածանք լա, աշխարհը մեզի չի ճանչնար գսե։ Ուրեմն, երբ որ հույս ունենք, թե Հիսուս պիտի վերաթարնա, նախ գսե մեզի մակրակորձեր եւ հետո մեզի պատճառ մուգդա շարունակելու այս կյանքը ապրիլ իր փառքին համար։ Ռոմայացիս 8:24-25 գսե, որովհետեւ մենք հույսով փրկվեցանք, բայց այն հույսը, որ կդեսնվի հույս չէ, քանի որ ինչու մեկը դագավին հուսա, այն բանին, որ արդեն կդեսնե, իսկ եթե գուսանք մեր չդեսած բանին, ալ համբերությամբ սպասենք անոր։ Փամը, որ կդեսնվի հույս չէ այլևս, դեսար, անցավ, բայց փամը, որ չես տեսնել եւ կսպասես, անիգա հույս է եւ գսե, այդ հույսին համար մենք կրնանք համբերությունով սպասել անոր։ Ինչպես կարդացինք, գսե աշխարհը մեզի չհասկնար։ Հազար անգամ բացատրենք ինչ է մեր հարաբերությունը Քրիստոսի հետ, թերևս միտքերին փամը չի մտնե։ Կփորձենք հավատքով մեր հավատքը բաժնեկցիլ իրենց հետ։ Բայց մեկ բան կարևոր է մեր կյանքերում մեջ, որ եթե չունենք, որքան ալ փորձենք, երբեք օգուտ պիտի չունենա մարդոց վրա, եթե մեր գետրոնացումը հավդենական բաներու վրա չէ։ Մարդիկ դմբոջ չեն սիրելներ։
կտեսնեն մեր կյանքերը։ Եթե կտեսնեն դու որքան տրամիտ կապված ես, կորձիտ կապված ես, պիտի ասեն, օքեյ, ինչ կբացատրես ինձի, ուր է քու հոգևորությունը։ Բայց երբ որ մեր մտքերը, ինչպես ասի, ամեն բան որ գնենք մենք մեզ գարցնենք, ասի ինչ կապ ունի հավդենականության հետ, այն ադեն մարդոց աչքերը կսկսին բացվել եւ իրենց կետրոնացումը մեր վրան կդառնա։ Երբ որ մեր հերանեկարը հավդենական մտայնությունով է, ամեն բան կտեսնենք հավդենականության աչքերով։ Եվ ասիգա ընելով սիրեներ մեր անձնավորություններն ալ պիտի փոխվին, մեր վարմունքը պիտի փոխվի եւ պիտի փորձենք ալավելի Քրիստոսին իմանալ, որովհետեւ պիտի անդրադառնանք, որ եթե հավդենականության անցիկ ենք մենք, կպատկանենք Աստծո ընտանիքին, մեր դունը երկինքն է հավդենականության մեջ, պիտի անդրադառնանք, որ մենք պետք է ադոր համեմատ ապրենք, անոր համեմատ բդուղներ բերենք Քրիստոսի նման լալով եւ երբ որ մենք Քրիստոսի նման գտարնանք որքան ավելի Քրիստոսի նմանինք ալ ավելի պիտի ընդարձակվի մեր հասկացողությունը թե որքան մեծ է այս սերը որ Աստված ունի մեզի հանդեպ եւ ալ ավելի պիտի այսպես սայքլի մպես կարծես թե պիտի եթարնանք եւ ավելի պիտի փապակենք իր սիրուն համար ավելի իրեն նմանիլ ավելի գետրոնանալ հավդենական բաներու վրա եւ այս բոլորը միասին մեզի գբերեն եւ գտարցնեն Աստուծո համար վգաներ, որոնք զորությունով կրնան այս աշխարհի մեջ մեծ փոփոխություններ հարաճ բերել։ Դերը դար որ ամենքսալ ամենաառաջ մեր գետրոնացումը դարձնենք հավդենական բաներու վրա եւ անգևերջ մյուս բաներն ալ իրենց տեղերը պիտի կան Հիսուսի նմանին մակրակորձվել եւ Աստուծո սերը բաժնեկցիլ ուրիշներուն հետ։ Դերը օրհնե բոլորին։